Սիրելի հայրենակիցներ, այսօր չափազանց ուշագրավ օր է, ինչպես գիտեք, միանգամից Հայաստանի առանցքային ուժային 3 կառույցների ղեկավարներ պաշտոնանք են արվել, նրանց փոխարեն կատարվել են նոր նշանակումներ, և ես ուզում եմ այս տեսակապի միջոցով առավելապես կենտրոնանալ այդ նշանակումներին և համակարգային այն խնդիրներին, որոնք առկա են այդ ուժային կառույցներում. Խնդիրը, իհարկե, հեղափոխության ժամանակ տրված խոստումներն են, հեղափոխության ժամանակ տրված հրճակումները, որոնք վերաբերում են ուժային կառույցներին և որոնք դեռևս չեն իրագործվել։ Ակնհայտ է, որ այդ համակարգերում անհրաժեշտ են խորը արմատական փոփոխություններ, որոնց իրականացման համար չափազանց կարևոր է դրանց ղեկավարների քաղաքական և մասնագիտական հմտությունները, կարողությունները և իհարկե կամքը։ Ենթադրում եմ կամ ուզում եմ այդպես մտածել, որ ոստիկանապետն ու ազգային անվտանգության ծառայության տնօրենը չեն բավարարել այդ չափանիշներին և ընդամենը ամիսներ առաջ հաստատվելով իրենց պաշտոններում այս կարճ ժամանակահատվածում չեն ցուցաբերել իրենց ղեկավարած ոլորտներում համակարգային բարեփոխումներ իրականացնելու անհրաժեշտ վճռականություն, անհրաժեշտ որակներ, ինչն էլ հանգեցրել է նրանց պաշտոնակության։ Ընդ որում, եթե ոստիկանությունում արդեն իսկ ունենք բարեփոխումների ընդունված ռազմավարություն, ինչի վերաբերյալ տևական ժամանակ նաև քննարկումներ եղան ազգային ժողովում, ապա քվեարկություն, ապա ազգային անվտանգության ծառայությունում որևէ փոփոխության մասին մեզ տեղեկություններ նույնիսկ հայտնի չեն։ Ինձ համար նույնիսկ կարծում եմ, և ես միակը չեմ, ազգային անվտանգության ծառայությունում առհասարակ գուցե այս մարմնում բարեփոխումները բավարար չլինեն այդ մարմինը ամբողջությամբ վերափոխելու համար, և Հայաստանին գուցե անհրաժեշտ է զուգահեռաբար նոր իսկապես Հայաստանի կարիքների համար ազգային անվտանգության մարմիններ ստեղծել, որը ամբողջությամբ կծառայի Հայաստանի պետականության և պետության շահին։ Եվ եթե հենց դիտարկում ենք այսօրվա պաշտոնակությունները այս հարթության մեջ, կարծում եմ արդեն սկսում է որոշակիորեն երևակվել հասունացած այս պաշտոնակությունների հիմնարար պատճառները։ Թե Արման Սարգսյանը, թե Էդուարդ Մարտիրոսյանը ստիս բավական պարկեշտ, զուսպ, համեստ անձնավորություններ էին, բայց երկուսն էլ բարեփոխիչներ չէին։ Նրանք գուցե և սովորական ժամանակների համար շատ լավ կառավարիչներ էին, բայց մենք սովորական ժամանակներում չենք ապրում, մենք ապրում ենք հետհեղափոխական, եթե չասեմ հեղափոխական ժամանակներում, և մեզ անհրաժեշտ են հեղափոխական կառավարիչներ, չվախենամ ասել գաղափարական գուցե և մարտիկներ, ովքեր որպես նվիրյալներ կլծվեն իրենց ոլորտների, իրենց ուժային կառույցների բարեփոխմանը։ Ուզում եմ մտածել, որ երկու պաշտոնյաների պաշտոնակության պատճառն էլ իմ նշած որակներին անհամապատասխանությունն է եղել։ Իրականում ուժային կառույցներում մենք ունենք ինչպես համակարգային, այնպես էլ իհարկե կադրային հարթության խնդիրներ։ Արդեն նշել եմ, որ հեղափոխությանը հաջորդած երկու տարիներին մենք այս կառույցներում դեռևս չենք տեսել, չենք նշմարել անհրաժեշտ արմատական, հեղափոխական այնպիսի փոփոխություններ, առանց որոց հեղափոխության հրճակումները, հեղափոխության խոստումները չեն կարող իրագործվել։ Սա խնդրի համակարգային ինստիտուցիոնալ կողմն է, բայց անշուշտ խնդրի մյուս մասը, մյուս բաղադրիչը կադրերի ոչ բավարար պրոֆեսիոնալիզմը, կոմպետենտությունն ու նվիրվածությունն է։ Այս փուլում հետհեղափոխական տրանսֆորմացիաների այս համգրվանում ըստիս մեզ անհրաժեշտ են ուժային կառույցները ղեկավարող
իսկապես ուժեղ անհատականություններ, ուժեղ պրոֆեսիոնալներ, ուժեղ կադրեր, որոնց նպատակը պետք է լինի այնպիսի ոստիկանության և այնպիսի ազգային անվտանգության ծառայության մարմինների կազմավորումը, որոնց գործունեության արդյունավետությունը կախված չի լինի դրանց ղեկավարների անձնային որակներից։ Այլ խոսքով, միջնաժամկետ հեռանկարում մեզ պետք են ոչ թե ուժեղ ոստիկանապետ և ազգային անվտանգության տնորեն, այլ ուժեղ ոստիկանություն և ազգային անվտանգության ծառայություն։ Եվ ամենևին մենք կարիք չենք ունենա ուժեղ ոստիկանությունում անպայման ուրեմն ուժեղ ոստիկանապետ փնտրել և նշանակել։ Մեզ պետք կլինի նշանակել ուղղակի պրոֆեսիոնալ ոստիկանապետ, որը կգնա ուժեղ համակարգին ավելի մեծ պրոֆեսիոնալիզմ, ավելի մեծ իր գիտելիքների իրացման, ավելի մեծ ուրեմն դաշտ կունենա իրացնելու և իր գիտելիքները ստայդմ ավելի լայնորեն կիրառելու հնարավորություն կունենա իր ղեկավարած ոլորտում, բայց հասկանալիորեն դրան հասնելու համար այս փուլում անշուշտ մեզ անհրաժեշտ են ուժեղ անհատականություններ, գաղափարական մարտիկներ, որոնք ողջ ներուժով, ողջ թափով կլծվեն իրենց ղեկավարած համակարգերի բարեփոխմանը։ Ես շատ կարճ ուզում եմ կանգ առնել Արտակ Դավթյանի վրա, գլխավոր շտաբի արդեն նախկին ղեկավարի վրա, ինձ համար չափազանց այսպես ուշագրավ և խոսուն էր այս տարվա սկզբին բանակում տեղի ունեցած այսպես շղթայական սպանությունների և ինքնասպանությունների ամբողջ այս ճգնաժամային իրավիճակում Արտակ Դավթյանի ոչ համարժեք այսպես վարքը, պահվածքը, և պիտի ասեմ, որ որապես նաև հիասթափված էի նրա հետ ազգային ժողովում փակ հանդիպման ժամանակ ունեցած այսպես հանդիպման ժամանակ տպավորությունս բավական վատ էր, և այդ իմաստով կարծում եմ շատ տեղին էր նրա փոփոխությունը, նրա պաշտոնանկությունը, և շատ ուրախ եմ, որ Օնիկ Գասպարյանը իսկապես առաքինի խիզախ հայոց բանակի սպա նշանակվել է նրա փոխարեն, նրան հաջողություն եմ մաղթում, հույս ունեմ, որ նրա իսկապես գիտելիքները, հմտությունը, պրոֆեսիոնալիզմը և կամային որակները էապես ազդելու են նրա կատարած աշխատանքի վրա։ Ներկայիս իրավիճակը, երբ ստեյության 2-3 ամիսների ընթացքում երկու անգամ ուժային կառույցների ղեկավարներ են փոխվում, խոսքը ազգային անվտանգության ծառայության տնօրենի և ոստիկանության պետի պաշտոնում կատարված փոփոխություններին է վերաբերում, իհարկե սովորական չէ, իհարկե խնդրահարույց է, բայց օրինաչափ է հենց հեղափոխական և հետհեղափոխական ժամանակների համար։ Մենք մյուս կողմից տեսնում ենք, որ ուժային կառույցներում նշանակվող պաշտոնյաները ստեյության չեն բավարարում այն պահանջներին, այն ստանդարտներին, այն նշաձողերին, որոնք նրանց նշանակելիս ներկայացրել է երկրի վարչապետը։ Դա ի դեպ բավական հուսադրող արձանագրում է, քանի որ վկայում է, որ Նիկոլ Փաշինյանը գնում է ոչ թե հարմարվողականության կոնֆորմիզմի ուղով, կոնֆորմիզմի ճանապարով, այլ չի նանջում իր ձևակերպած խնդիրներից ու պահանջներից և գնում է նորանոր ուրեմն այսպիսի արմատական լուծումների։ Կարծում եմ, որ նահանջելը Նիկոլ Փաշինյանի դեպքում կնշանակեր դավաճանել հեղափոխությանը, հեղափոխական հրճակումներին, խոստումներին, ինչը Նիկոլ Փաշինյանի պարագայում ուղղակի կարծում եմ հավասարազոր կլիներ, ինչու չէ, նաև պետության վախճանին, որովհետև ես հաստատապես համոզված եմ, որ հեղափոխության հրճակումները, որոնք
սկիզբ են առնում 99 թվականի հոկտեմբերի 27-ի արդյունքում ձևավորված քաղաքական խմորումներից, որոնք իրենց նաև հանրագումարը կուլմինացիան ապրեցին 2018 թվականի հեղափոխական իրադարձություններում, ուրեմն դրանք ձևավորված այն նպատակներն են, այն հրճակումներն են, որոնք կենսականորեն կարևոր են մեր երկրի առաջընթացի, մեր պետականության ամրապնդման, մեր պետության հաղթարշավի համար։ Եվ ես շատ ուրախ եմ, որ երկրի ղեկավարը սկզբունքային և հետևողական է այս հարցում, այլապես հեղափոխության արժեքներն ու գաղափարները, կարծում եմ, կարելի էր դիտարկել, որակել որպես սպառնալիքի տակ հայտնված, սպառնալիքի տակ գտնվող։ Եվ իհարկե նաև ներքաղաքական խմորումներին կուզեմ անդրադառնալ, զարգացումներին, այս ուժային կառույցների փոփոխությունները կարող են իհարկե անուղղակիորեն միջնորդավորված առնչություն ունենալ վերջին ներքաղաքական զարգացումների, Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի անցյալ շաբաթավերջին կայացած հայտնի ելույթի, դրանից հետո քաղաքական դաշտում նկատվող հակաիշխանական կոնսոլիդացիոն գործընթացների հետ, որոնք շարունակվում են նաև այսօր և գուցե նաև ապագայում։ Ես, սակայն, հակված եմ դրանք պայմանավորել իշխանության բյուրեղացման դրամաբանությամբ, և բացառված չէ, որ սա Նիկոլ Փաշինյանի անուղղակի պատասխանն է այդ զարգացումներին, ինչի այլ արտահայտություններ մենք կարծում եմ պետք է և կտեսնենք առաջիկայում։ Ինչ վերաբերում է այդ հակաիշխանական զարգացումներին, ապա լայն իմաստով դրանց առկայությունը ևս վկայում է հեղափոխության կիսատության և ոչ ամբողջական լինելու մասին, որտև եթե Նիկոլ Փաշինյանն ամբողջությամբ առաջնորդվեր հեղափոխության հարթակում տրված խոստումների տրամաբանությամբ, ամբողջական սկզբունքներով, ապա ոչ Գագիկ Ծառուկյանը, ոչ ասենք Վանեցյանը այսօր չէին կարողանա քաղաքականության անվան տակ ինչ-ինչ գործողություններ, ինչ-ինչ գործընթացներ հարուցել, քանի որ նրանք ուղղակի նրանց հակացուցված կլիներ քաղաքականությամբ զբաղվել առհասարակ, որովհետև նրանք երկուսն էլ, մեկը որպես ազգային ապտակության ծառայության ուժային կառույցի աշխատակից, պաշտոնյա, սպա, և մյուսն էլ որպես բիզնես աշխարհի ներկայացուցիչ, չպիտի ընդհանրապես որևէ կերպ առնչություն ունենային քաղաքականության հետ։ Եվ հայտնի այն ինդուլգենցիան, որը արվեց Գագիկ Ծառուկյանի ուղղությամբ, նրան տրվեց ուրեմն խոշոր սեփականատիրոջ ձևակերպում, ինչը նրան հույս արտնացրեց, որ հեղափոխությունից հետո հեղափոխության առաջնորդի կողմից տրված այդ ժեստը կարող է ինչ-որ ժամանակ անց, այո, օգտագործվել ընդդեմ հեղափոխության և ընդդեմ ժողովրդի սպասումների և ժողովրդի ակնկալիքների, որ ունի մեր երկրի բնակչությունը հենց հեղափոխությունից և հեղափոխության նպատակներն ու խոստումները իրականացնելու հանձնառած քաղաքական թիմից։ Այս իրավիճակը շարունակվելու է ստիս այնքան ժամանակ, քանի դեռ երկրում չեն իրականացվել համակարգային հեղափոխական, իրապես հեղափոխական բարեփոխումներ, այդ թվում քաղաքական և տնտեսական համակարգերում։ Ես քանիցս խոսել եմ, որ տնտեսական համակարգում շարունակում են էականորեն ներկա լինել օլիգարխիկ կառուցակարգեր, և քանի դեռ օլիգարխիան որպես սուբստանցիա, որպես համակարգ արմատախիլ չի արվել երկրից, քանի դեռ այն շարունակում է էական ազդեցություն ունենալ քաղաքական ու մերձ քաղաքական դատական համակարգի վրա, մեդիա տիրույթում, մենք ականատես ենք լինելու նման երևույթներին, որոնք վտանգավոր են ոչ միայն իշխանության, այլ ես հավատացած եմ, որ այն էական վտանգ է ներկայացնում մեր պետությանը և պետության ազգային անվտանգության
ազգային անվտանգության համար։ Այսքանն էի ուզում կիսվել ձեզ հետ։ Ես հույս ունեմ, որ առաջիկայում մենք համավարակով պայմանավորված ավելի հուսադրող տեղեկություններ կստանանք։ Իհարկե, մեզ բոլորիս մաղթում եմ առողջություն։ Ինչպես գիտեք, այս ամիս չափազանց կարևոր քննարկումներ, քվեարկություններ են սպասվում ազգային ժողովում։ Ձեր բոլորի համակ ուշադրությունն ու նաև հետևողականությունը և աջակցությունն ենք ակնկալում այդ զարգացումներում, իսկ մինչ այդ ցանկանում եմ առողջություն ամենակարևորը, և մնացեք բարյավ, անպայմանորեն կրկին կհանդիպենք, շնորհակալություն, բարի գիշեր։